Հասարակությունը կրթության և գիտության նախարարին գցել է պրեսինգի տակ այսօր ազգային ժողովում 2012 թվականի պետական բյուջեի կատարողականի հաշվետվության քննարկման ժամանակ սրտնեղաց հայտարարեց նախարար Արմեն Աշոտյանը։ Դրամահավաք, դրամահավաք, դրամահավաք հնարավոր չէ ամբողջությամբ կանխել դրամահավաքը, կա դրամահավաք, որը տեղինը եւ թույլատրված է, եթե ծնող կոմիտեն որոշել է։ Արմեն Աշոտյանը խոստովանում է, իր համար ամենացավոտ խնդիրը շարունակում է մնալ դպրոցներում դրամահավաքը։ Թատրոնների տնօրենները ինձանից նեղացած են, դեմ կտրականապես արգելել ենք, նաեւ երեխաների համար նախատեսված կրթական ծրագրից բխող թատերական ներկայացումների մասնակցելու համար գումարի հավաքում արգելել ենք։ Ինչու՞ հետո ինձ ավելի հեշտ է փորձել արգելել ամեն ինչ, քան թույլ տալ ինչ-որ մի բան, որի կողքը կծնվի հետո երկրորդ բանը, երրորդ բանը, չորրորդ բանը եւ այլն։ Նույնը վերաբերում է նաեւ էքսկուրսիաներին, այս հարցում պատգամավորները համամիջ էին նախարարի հետ։ Նրանք Արմեն Աշոտյանին կոչ արեցին նպաստել Հայաստանի տեսարժան վայրեր դպրոցականների հաճախակի այցելությանը։ Նախարարը հիշեցրեց, որ այդ նպատակով դեռևս պետական միջոցներ հատկացված չեն։ Երբ որ դասարանը ուզում է հավաքվել եւ գնալ էքսկուրսիայի, հայտնվում է անպայման մի ծնող, որը որ զանգարում է ինչ-որ մի ԶԼՄ, այդ ինչ-որ մի ԶԼՄ-ն բաց նամակի տեսքով դնում է ամբողջ ինտերնետը հեղեղում է եւ ստացվում է, որ գառնի գնալու համար դասարանի դասարանի այդ դրամավաքի առնչությամբ մենք ստանում ենք երկրում երևի թիվ 3-րդ լուրը այդ օրը։ Նարդին Երիցյան, Սևակ Մեսրոպյան, IPFM։